Նրնակի պայթյունից 4 ժամկետային զինծառայողների վիրավորվելու փաստով քրեական գործ է հարուցվել։ Մեղավորին կարող է առավելագույնը 2 տարվա ազատազրկում սպառնալ։ Ավելի վաղ պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ 4 զինծառայող վնասվածք է ստացել զինամթերքի հետ անզգույշ վարվելու հետևանքով։ Պայթյունը տեղի էր ունեցել վագոն տնակում։ Մարմնական վնասվածքներ ստացած զինծառայողների առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Քնչական կոմիտեին այդ մասին տեղեկանք է տրամադրել բժիշկը։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն թուրքական CNN Թուրքիա հեռուստաալիքին տված հարցազրույցում խոսել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման մասին, ասելով, թե այդ ուղղությամբ առնչվող հարցերի շուրջ Անկարան խորհրդակցում է Բաքվի հետ։ Ի դեպ, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն իր հերթին հայտարարել էր, թե հայ-թուրքական հարաբերությունների հեռանկարները քննարկում են ռուսական կողմի հետ։ Անդրկովկասում տրանսպորտային կոմունիկացիաների ապահարկելափակման համար ամենաօպտիմալ ձևը երրակողմ աշխատանքային խումբն է 3 երկրների՝ Ադրբեջանի, Հայաստանի, Ռուսաստանի փոխվարչապետների համատեղ նախագահությամբ։ Այս մասին ասել է ՌԴ արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Այս մեխանիզմի 8 նիստ է կայացել, բոլոր կողմերը բարձր են գնահատել դրա գործունեությունը։ Ընդհանուր առմամբ արդեն եղել են բազմաթիվ մեկնաբանություններ, որոնք արվել են անմիջապես նիստերի արդյունքներով։ Ըստ այդ, մենք ճիշտ ենք համարում այն հայտարարությունները եւ քայլերը, որոնք նպաստում են Հարավային Կովկասում բոլոր տնտեսական եւ կոմունիկացիոն ուղիների ապահարկելափակման վերաբերյալ երրակողմ պայմանավորվածությունների իրագործմանը, ասել է Զախարովան։ Օրերս Ադրբեջանի պաշտպանության նախարարի տեղակալ ռազմաօդային ուժերի հրամանատար Ռամիզ Թահիրովը հայտարարել էր, որ առաջիկայում Բաքու նոր ռազմական ինքնաթիռներ է գնելու, որոնց մասին հանրությունը շուտով կիմանա։ Ռազմական փորձագետ Ագիլ Ռուստամզադեն ասել է, որ Ադրբեջանը կարող է կամ Պակիստանից գնել GF-17 Tinder կամ Ռուսաստանից MiG և Su ինքնաթիռներ կամ չինական արտադրության ինքնաթիռներ, սակայն տեղեկություն չկա, որ Չինաստանն Ադրբեջանին կործանիչներ է առաջարկել։ Խոսելով Ռուսաստանից ռազմական ինքնաթիռների գնման մասին, նա նշել է, որ դրանում խնդիր չի լինի։ Կարծում եմ, Ռուսաստանից ցանկացած տեսակի ռազմական ինքնաթիռների, այդ թվում 5-րդ սերնդի Su-57-ի գնման հարցում խնդիր չի լինի։ Ռուսաստանում արդեն աշխատանքներ են տարվում Su-57-ի արտահանման տարբերակի վրա, այսինքն Ռուսաստանը մտադիր է վաճառել այդ կործանիշները։ Ադրբեջանը մեկն է այն երկրներից, որոնք ավանդաբար զենք և տեխնիկա են գնում Ռուսաստանից, ասել է փորձագետը։ Թբիլիսիում GI-4 ինքնաձիգ հրացաններ արտադրող վրաց իսրայելական համատեղ գործարան է բացվել։ Տեղեկությունը հայտնում է Սպուտնիկ Գրուզիան։ Ձեռնարկությունը ստեղծվել է Դելտա պետական ռազմական գիտատեխնիկական կենտրոնի հիման վրա։ 3 գործարան է այցելել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ ՆԱՏՕ-ի չափանիշներով արտադրված հրացանները կփոխանցվեն Վրաստանի պաշտպանական ուժերին։ Թուրքիայի կրոնական գործերի վարչության նախագահ Ալի Էրբաշը և Ղուրանների ուսումնասիրության ու ընթերցանության խորհրդի նախագահ Հաֆզ Շահին այցելել են Ադրբեջանի բռնագրաված հայոց հնագույն բերդաքաղաք Շուշի։ Այդ մասին Ալի Էրբաշը գրառում է արել Թվիթերի իր էջում։ Դոնբասի շրջանում կրկին բայրակտար անօթաչու թռչող սարք է նկատվել, այս մասին գրում է Լենտան։ Հիշեցնենք, հոկտեմբերի 26-ին հայտնի էր դարձել, որ Ուկրաինայի զուն առաջին անգամ ռազմական գործողություններում թուրքական բայրակտար անօթաչու է կիրառել։ Համացանցում հայտնվել էին նաև դրոնի հարվածի կադրերը։ Դոնեցկի ինքնահռչակ հանրապետության ուժային կառույցներում Ինտերֆաքսի աղբյուրը նաև հայտնել էր, որ հարվածը եղել է ճշգրիտ։ Զինվորականների ու խաղաղ բնակչության շրջանում տուժածներ եւ զոհեր չեն եղել, քաղաքացիական օբյեկտները եւս չեն վնասվել։ Գյումրու թիմ ընտրությունների արդյունքներն ամփոփված են։ Այսօր թիվ 31 տարածքային ընտրական հանձնաժողովը բաշխել է 5 քաղաքական ուժերին հասանելիք մանդատները։ 33 ավականու անդամների մանդատները ստացել են քաղաքական ուժերի լիազոր ներկայացուցիչները։ Նորընտիր ավականու կազմում Բալասանյան Դաշինքը ունի 14 մանդատ, քաղաքացիական պայմանագիրը 11, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը 4 մանդատ եւ երկուական մանդատ ունեն Հայաստանի հանրապետական եւ ապրելու երկիր կուսակցությունները։ Որ քաղաքական ուժերը կոալիցիա կկազմեն, նույնիսկ մանդատների բաշխումից հետո դեռ հայտնի չէ։ Բալասանյան Դաշինքի ներկայացուցիչը նշել է, ավարտվել են ներկուսակցական քննարկումները, այժմ կսկսեն քննարկումներ իրականացնել այլ ուժերի հետ, առաջ տանելով իրենց նախապայմանը։
Առողջապահության նախարարի հրամանով փոփոխություն է կատարվել Moderna պատվաստանյութի կիրառման ուղեցույցում եւ սահմանվել, որ Moderna պատվաստանյութով կարող են պատվաստվել երեխաները 12 տարեկանից սկսած, ըստ դիմելիության ծնողների կամ այլ օրինական ներկայացուցիչների գրավոր համաձայնության ներկայացման դեպքում։ Ռիգայում ընթացող շախմատի 2021 Grand Suisse խոշոր մրցաշարում կայացել են երկրորդ տուրի պարտիաները։ Հայաստանի առաջատար շախմատիստ Լևոն Արոնյանը սպիտակներով հաղթել է ամերիկացի Հանս Մոկե Նիմանին։ Նա վաստակել է 1.5 միավոր եւ ընդհուպ մոտեցել մրցաշարի 3 առաջատարներին։ Այսօր կկայանան երրորդ տուրի պարտիաները։ Արոնյանը Սևերով կհանդիպի ռուսաստանցի Անտոն Դեմչենկոյի հետ։ 3 հաղթանակ է տարել նաեւ գրոսմայստեր Ռոբերտ Հովանիսյանը, որը Սևերով առավելության է հասել Նիդերլանդցի Յորդեն Վան Ֆերեստի նկատմամբ։ Facebook սոցիալական ցանցը չի փոխում իր անվանումը, փոխվում է միայն ընկերության անվանումը։ Այսօրվանից մենք կոչվելու ենք Meta, հայտարարել է Ցուկերբերգը։ Meta բառը հունարենից թարգմանաբար նշանակում է հետո։ Սոցցանցի հիմնադիր Մարկ Ցուկերբերգը երրորդ տեղն է զբաղեցնում ամենահարուստ ամերիկացիների ցուցակում։ Սեպտեմբերի սկզբին նրա կարողությունը գնահատվում էր 134.5 միլիարդ դոլար։